Ժողովուրդ ջան, մաքուր օդը վերջանում է, քանի օդերս չեմ փակել, վերջին մի քանի հատն ա մնացել, եկեք, առեք։ Հա, մայրիկ ջան, մաքուր օդ եք ուզում, ձեզ Դիլիջանինը կտամ։ Երեկվայա, բայց շատ լավն ա։ Էն երկրորդ պավարոտի օդն ա։ Սուրենյան գնա, հիմա Երանոսյանն ա խոսում։ Եթե վերևից նայենք մեր մայրաքաղաքին, մեզ կթվա, որ քաղաքը մառախուղի մեջ է, բայց իրականում հելել ա ատմոսֆերա։ Շինարարություն, հրդեհներ, ջեռուցման սեզոն։ Кто виноват, господа։ Ըստ կեղտոտ օդում կախված լուրերի, Երևանի օդը շնչելը հավասարազոր ա 97 տուփ սիգարետ ծխելուն։ Այսինքն 3 տուփ ծխողը օրեկան ծխում ա 100 տուփ։ Էն 97 տուփն էլ ոնց որ բոնուս նվեր ենք տալի։ Վատա։ Հաստատ մայրաքաղաքը նեղացել ա մեզանից։ Առօրյայում համացանցերում տիրող կեղտոտ մթնոլորտը տեղափոխվել ա դուրս։ Գոնե էս քաղաքական դաշտի քամիները էս կեղտոտ օդը ցրեին։ Մի օգուտ կլիներ։ Ոչինչ, մենք կդիմանանք, որովհետև մենք դիմացկուն ազգ ենք, կդիմանանք։